համեղ, բնական և օգտակար։ 10-ի ձեռագործ հայկական շոկոլադե կոնֆետներ, լավագույն նվերը ձեր սիրելիներին և համեղ ներկայություն ձեր տոնական սեղաններին։ 10-ի Վարակ ձեզ արգելի հետևորդներ, մենք շարունակում ենք կարևորագույն թեմաների քննարկումները, այսպան եզրություն քաղաքական գործիչ Չարամազ Զաքարյանն է, շնորհակալ եմ պարոն Զաքարյան, ես միանալու համար։ Պարոն Զաքարյան, առաջին հարցս պետք է վերաբերվի ձեր գործունեությանը կամ ավելի շատ ձեր գործունեությունից բխող իշխանությունների քաղաքական հավանական հետապնդումներին։ Կան տեղեկություններ, որ ձեր գործունեությունից ելնելով իշխանությունները փորձում են քաղաքական հետապնդումներ նախաձեռնել ձեր դեմ, ինչ-որ նյութեր են նախապատրաստում։ Դուք տեղեկություններ ունեք, ինչի մասին է խոսքը, ինչի մեջ կարող են մեղադրել ձեզ։ Բացի նրանից, որ Քենեդին սպանել եք դուք, այդ են գլխից պարզեր։ Բարի երեկո, Բովիջ ջան, շնորհակալություն այս միացման համար։ Երկար ժամանակ մենք չենք զրուցել, իհարկե միշտ հաճելի է ձեր հետ զրուցելը։ Առաջի հարցը, որ դուք բարձրացրեցիք, իմ նկատմամբ ինչ-որ քրեական գործ հարուցելու հետ կապված, անկեղծ ասած ես տեղեկություն չունեմ, որովհետև ինձ լրագրողներից մեկը, անունը իհարկե ես չեմ տա, լրագրողուիններից մեկը ինձ զանգահարեց, ասեց, որ մենք ունենք տեղեկություն, որ ձեր նկատմամբ քրեական գործ են փորձում հարուցել ձեր ելույթների, ձեր տեսակետների արտահայտման հետ կապված, և մոտավորապես ինքը նշեց, թե երբ ա եղել այդ իմ կողմից հնչեցված հայտարարությունը, որի հիման վրա փորձում են քրեական գործ հարուցել։ Իհարկե, Բորիս ջան, ասեմ, այս իշխանությունների, սրանք իշխանություն չեն, դուք գիտեք իմ տեսակետը, սրանք բանդա են, գործակալներ, թուրքական դիվերսանտներ, և այս դիվերսանտների օրոք բոլոր այն մարդիկ, որոնց նկատմամբ քրեական գործեր չեն հարուցվում, ուրեմն կամ նրանք չեն պայքարում իրենց այս բանդայից ազատվելու համար, կամ էլ այդ բանդայի մի մաս են կազմում, այնպես որ զարմանալու բան չկա, Հայաստանում շատ-շատ մարդկանց վրա իրենք ուղղակի, այսպես ասած, արհեստական գործեր հարուցեցին, փորձում են դրանով լրացնել քաղաքական գործիչներին։ Իմ տեղեկությամբ, իբր թե իմ հայտարարությունների մեջ, իշխանություններին բռնի տապալելու, սահմանադրական կառքը բռնությամբ ուրեմն զավթելու կոչեր են եղել, նման կոչ ես երբևէ չեմ արել իմ բոլոր հարցազրույցների և իմ հայտարարությունների մեջ, միշտ ես պահել եմ օրենքի սահմանները, միայն երևի թե այն, որ ասել եմ, բոլոր ձևերով սրանց դեմ պայքարելը ընդունված է և անհրաժեշտ է, քանի որ Հայաստանը գաղութացված է և Հայաստանի ներկա գործող վարչախումբը ուղղակի թուրքերի դրածոններ են, և սրանց դեմ պայքարի բոլոր մեթոդները ընդունելի են, որովհետև մենք գտնվում ենք ազգային ազատագրական պայքարի փուլում։ Երևի թե դա են նկատի ունեցել, ինչևէ, ժամանակը ցույց կտա։ Հասկանալի է, կսպասենք զարգացումներին։ Պարոն Զաքարյան, ինչպես դուք արդեն նշեցիք, երկար ժամանակ չէինք զրուցել, և այս ընթացքում կառավարությունը բավական փոփոխություններ տեղ ունեցան։ Իհարկե, մաթեմատիկական հայտնի կանոն կա, գումարելիների տեղը փոխելիս գումարը չի փոխվում, այս դեպքում ապիկար, ապաշտոր, դավաճանությանը ձգտող, դավաճանության հավասարեցված գործիչների տեղափոխությունը պիտի որ արդյունքը չփոխի։ Նախ կուզեմ ձեր գնահատականները լսել, ինչով էր պայմանավորված ձեզ այս փոփոխությունները, որովհետև այս մարդիկ հնարավոր բոլոր դիրքերով բավարարում էին Նիկոլ Փաշինյանին, ես չեմ կարծում ինչ-որ մեկը դիմադրում էր կամ ուզում էր օրինականություն պահել։ Սա մեկ, և երկրորդ, ինչու Նիկոլ Փաշինյանը հրապարակային ընդունեց իր կողմից արված հանցագործությունը, այն է SMS-ով ներազդել դատական իշխանության վրա, այսինքն ոչնչացնել իշխանության տարանջատման սկզբունքը և ստիպել, որ բարձրագույն դատական խորհրդի ղեկավարը հեռանա։ Ղեկավար, մենք իհարկե գիտենք այդ մարդն ով է, նա էլ մի պակաս կամակատարը չէր, և գիտենք, որ մինչև հեռանալու SMS ստանալու ինքը Նիկոլին ծառայելու այլ SMS-ներ վստահաբար ստացած կլինի, բայց ինչու Փաշինյանը իր հարցազրույցումս ձեզ ընդունեց այդ հանգամանքը, որ ինքն է ներազդել դատական իշխանության այդ
օղակին ղեկավարի վրա, խնդրեմ։ Նախ Բորիս ջան, ասեմ, որ այդ փոփոխությունները, որոնց մասին Հայաստանի լրատվական դաշտի եւ ընդդիմադիր դաշտը արդեն երկու շաբաթի չափ մոտավորապես կամ մի 7-8 օր է քննարկում է եւ նշում, որ իբր բարձրաստիճան պաշտոնյաններ, ես դրանց բարձրաստիճան պաշտոնյա չեմ համարում, դրանք բոլորը ապահովիչներ են Նիկոլի եւ իր կնոջ համար, ապահովելու իրենց հանցագործությունները, իրենց լկտի պահվածքը, իրենց թալանը, հակապետական հակազգային գործունեությունը, հակահայկական իրենց այդ սատանայական ծրագրերի իրականացման համար տարբեր պատասխանատու տեղերում նշանակված էին կամակատարներ, ապահովիչներ, որոնք ապահովում էին, նորից եմ կրկնում, սրանց այս ուրեմն հանցագործությունները։ Մեկը դատական հայերենը այլ հոմանիշ էլ ունի, պահպանակներ, այլ վերակել։ Այո, եւ այդ ապահովիչները կամ պահպանակները, ինչպես դուք եք նշում, պատրվեցին, դեն շպրտվեցին, հիմա նոր պահպանակներ են արդեն նշանակել եւ նրանք նույնպես այդ նույն ճակատագրին են արժանանալու։ Երկրորդ հարցը, որ դուք նշում եք, որ ինքը չթաքցրեց, ասած, որ այո, ինքն է SMS-ով, նախ ազատման ձևը SMS-ներով մեր երկիրը ուղակի դարձրել են սրանք իրենց լակոտական պահվածքի գերի։ Նման ձևով պետություն չեն կառավարում, նման ձևով պետական համակարգում չեն աշխատում, այն էլ ոչ աշխատանքային օր, ինչ որ միգուցե շատերը նշում են, որ կարող է մի քանի բաժակ ավել է խմել եւ ինքը իրեն տիրապետումը կորցրել է եւ կամ կնոջ հետ խորհրդակցել է, կինն ասել է, արի այս մեկին էլ աշխատանքից ազատենք, այն մյուսին էլ ազատենք եւ եթե հետևում եք, բոլոր այդ առանցքային տեղերում արդեն Աննա Հակոբյանի Էրատո Ջոկատի կամ Ծերեթելիում կանգնած կանանցից են բերում բոլոր այդ ոլորտները, ուրեմն պատասխանատուներ նշանակում։ Սա խոսում է նաև ավելի հեռու գնացող ծրագրի մասին, միգուցե սրանք նախապատրաստում են, որ հաջորդ վարչապետը դարձնեն Աննա Հակոբյանին։ Տեսնում եք, ինչ դրան դեռ կգանք, այդ քննարկումները կան։ Տեսնում եք, ինչպիսի վոյաժների մեջ է ինքը, ամբողջ լրատվական դաշտը, ամբողջ, չգիտեմ, համացանցը, իր թեկուս անհարմար է ասել, քիչ է մնում շպարվելը կամ, չգիտեմ, իր առավոտյան տուալետ գնալը նույնպես կցեն համացանց, որտեսեք ինքը ինչպիսի ուրեմն կենցաղով է ապրում։ Այս բոլորը խոսում է նրա մասին, որ մենք վաղուց արդեն կորցրել ենք որպես պետություն մեր նշանակությունը։ Այստեղ գործում է մեկ ընտանիքի քմահաճույք, այստեղ գործում է ինչ-որ հոգեխանգարված մարդկանց գործելակերպ եւ որևէ մեկը ապահովագրված չէ այդ նշանակված պաշտոնյաններից կամ անգամ падգամավորներից։ Տեսեք, հիմա падգամավորների երկու падգամավորի մասին էր խոսքը, չէ՞։ Երկուսի մեկը ինքնական հրաժարական տվեց, մյուսը կարծես թե ուզում է դիմադրել։ Արդեն տվել է։ Չէ, դիմադրում է դեռ, դիմադրում։ Դու տվել ես, բայց մանդատը չէ։ Ա, թվում է թե դիմադրում է, բայց ինքը շանշ չունի, որովհետև ես պետք է նաև հիշեցնեմ մեր հերոստա դիտողներին, մեզ լսողներին, նաև այս հոգեխանգարվածի հետևյալ հայտարարությունը նախորդ գումարման ազգային ժողովում, կհիշեք, իրենց падգամավորներից մեկին ինքը ուղակի դիմեց, ասեց, մի հարցնող լինի, դուք ինչպես եք հայտնվել այստեղ, դուք ընդհանրապես եղել եք ուսապարկ եւ հայտնվել եք իմ ցուցակով падգամավոր եւ իմ ցանկությամբ եք այստեղ հայտնվել, այնպես որ նկատի ունեցեք։ Նույնը հիմա բոլորին է սպասվում, ցանկացած ուսապարկի ինքը կարող է շատ հանգիստ ասել, ես եմ ձեզ բերել, ես էլ ձեզ հիմա կարող եմ կամ հեռացնել, կամ էլ պաշտոնազրկել։ Պետական համակարգ որպես այդպիսին վաղուց, ինչ սրանք եկել են արդեն զավթել իշխանությունը, չի գործում Հայաստանում ոչ դատական իշխանություն, ոչ օրենսդիր իշխանություն, ոչ գործադիր իշխանություն, ոչ լրատվական կամ մամուլի մի քանի բացառությամբ ձեր հայելի մի քանի այլ, ասենք 168 ժամ, ես չեմ ուզում բոլորին թվարկեմ, որպեսզի նշանառության տակ չհայտնվեմ, բայց այնուամենայնիվ բացառությամբ մի քանի լրատվամիջոցների մնացած բոլորը նույնպես իրենց կամակատարներն են,
կամ սնվում են իրենցից, կամ հանձնարարություն են ստանում իրենցից։ Եվ այս առումով Հայաստանում ամբողջությամբ մեկ ընտանիքի, ուրեմն քաղաքացիների գերի դարձած պետություն ենք մենք դարձել, որից շատ արագ պետք է ձերբակալվենք։ Հիմա թե ինչ կլինի հետագայում, ես կարող եմ վստահաբար ասել, որ սրանց այսպիսի քայլերը միգուցե նաև կբերեն, կհանգեցնեն այնպիսի իրավիճակի, որ ժողովուրդը ինքնաբուխ կապստամբի։ Հեռու չէ այն օրը, որ ես վստահ եմ, որ ապստամբության նաև արդեն շունչը մենք զգանք բոլորս, որովհետև անպատկառության, անօրինականության, լկտիության սահմանները բոլոր առումներով անցել են։ Պան Զաքարյան, ինչով է բացատրում, եթե այսպես լուրջ քաղաքական պրոցեսների տեսանկյունից նայենք Աննա Հակոբյանի այս ակտիվությունը, բնական է, որ դա քաղաքական ակտիվություն է, այսինքն ուղղակի այսպես կավակորություն չի, կամ կանացի այսպես համայի Երևանը, չգիտեմ, աստղային հաճույք չի, հա, ուղղակի մարդը Երևանը համար չի սա անում, սա քաղաքական հաշվարկ կա սրատակ, եւ մենք նաեւ տեղեկություններ ենք ստացել, որ Միացյալ Նահանգները ամիսներ առաջ արել են, պատվիրել են նման հարցում, թե ինչպես մարդիկ կվերաբերվեն, եթե Աննա Հակոբյանը լինի վարչապետ, եւ հիշեցնեմ, որ Միացյալ Նահանգները եւ Եվրամիության փողերով գործող Oxygen հիմնադրամը վերջերս մի այսպես կոչված սոցիալական գովազդներ նկարանել, որով իբրև թե ապացուցում էին, որ կանայք տղամարդկանցից 64%-ով ավելի հաջող են բանակցում պետական հարցերում, եւ սոցիալական այդ կոչված գովազդի վերջը այսպեսին էր, որ խաղաղության այս բանակցություններում մեզ ավելի շատ կանայք են պետք։ Եվ մենք տեսնում ենք կառավարությունում կանանց ներգրավման ավելացումը եւ Աննա Հակոբյանի ակտիվությունը, ինչ է, չգիտեմ, ինչ որ ֆորս մաժոր են ակնկալում, որ Փաշինյանը գուցե ստիպած լինի հեռանա կամ չկարողանա պաշտոնավարել, եւ պատրաստում են իրեն փոխարինող իր ընտանիքի անդամի, սա միևնույն ժամանակ արդյոք չի նշանակում, որ Փաշինյանը չի վստահում իր որևէ թիմակցի բացի իր կնոջից, որ նման սցենարների են պատրաստում, որն է ձեր գնահատականը։ Հենց այդպես էլ կա, հավատացեք, որ ինքը որևէ մեկին չի վստահում, սկսած Ալեն Սիմոնյանից, որը հեզորեն ստրկաբարով բոլոր նրա հանձնարարությունները կատարում է, եւ այսօր անգամ պարծենում է Հովիկ Աղազարյանի հետ առանձնազրույցից որոշ տեղեկություններ արդեն մամուլում տպագրվեցին, իբր Հովիկ Աղազարյանի հետ զրույցում ասել էր, որ անգամ ես վարչապետին դեմ չգնացի, հիշում եք իմ եղբոր կնոջ նկատմամբ կատարված իմասով, եւ տեսեք, անգամ այդպիսի ստրուկի ինքը չի վստահում, միայն Աննա Հակոբյանին կարող է վստահել։ Իհարկե շատ հարցերում երևի թե Աննա Հակոբյանն է իրեն օգտվում, ինքն է ամեն հարցում վերջնական որոշում կայացնողը, Նիկոլը ուղղակի բուտաֆորիա որպես երևացող դեմքն է, բայց ինչպես ասում են, գորշ կարդինալի դերում Աննան է, որը ներքին կարգով շատ լուրջ հարցեր է լուծում, եւ եթե նկատեցիք, ապա վերջին նշանակումների գրեթե 90%-ից ավելին Աննա Հակոբյանի շրջապատի կանայք են։ Ես նշեցի, կամ հերատո ջոկատում են եղել, կամ իրա շատ լավ են ճանաչում, եւ մեկը մյուսի նկատմամբ գիտեն ինչպիսի վստահություն կամ ինչպիսի ուրեմն կարող են պատասխանատվություն վերցնել։ Իսկ ինչ վերաբերում է ամերիկյան կամ արևմտյան այդպիսի տեխնոլոգիաներին, այո, այդ տեխնոլոգիաների ուրեմն աղետի հետևանքն ենք մենք հիմա կրում, ինչը կատարեցին 18 թվականին, հիմա երկրորդ փուլն են նախապատրաստում հավանաբար, երևի թե սպասում են Նիկոլը վերջնական հանգուցալուծումն անի հայ-ադրբեջանական հակամարտության, որից հետո ժողովրդի արթնացման եւ այդ ըմբոստության փուլից առաջ փոփոխություն տեղի ունենա, երևի Նիկոլի կնոջը Աննային կբերեն առաջին պլան եւ դրանով փորձեն մեղմել, որի փրթե կանայք, եւ իհարկե ընտրությունը պատահական չէ,
դեռևս 20 թվականի պատերազմից առաջ, պայմանավորված պատերազմից առաջ, Աննա Հակոբյանը հայտարարեց, որ այս 30 տարիների ընթացքում մենք հայ-ադրբեջանական հակամարտության ընթացքում բավականին զոհեր ենք տվել եւ այդ զոհերը հանուն ոչնչի են եղել։ Հիմա ինքը եկավ ապացուցեց այս պատերազմով, որ հանուն ոչնչի են ամեն ինչ արվել եւ հենց արևմտյան այդպիսի ուրեմն այդ տեխնոլոգիաները, այդ խարդավանքները կազմակերպող ուժերն էլ բնական է, որ նման մարդում պետք է բերեն վստահեն, որ մեր ազգային, պետական, հայկական արմատները ոչնչացնեն ինչքան որ հնարավոր է եւ դարձնեն Հայաստանը ուղղակի թուրք-ադրբեջանական այդ տանդեմի ինչ որ մի մաս։ Պարոն Զաքարյան, արդյոք այս գործողությունները նաեւ Փաշինյանի, հա, այս ազատումներ, մեդիա ակտիվություն կարող են գեզրակացնել, որ Փաշինյանը պատրաստում է արտահերտ ընտրությունների։ Ոչինչ քաղաքականության մեջ բացառել հնարավոր պետք չի, որովհետև շատ հնարավոր է շատ կտրուկ փոփոխություններ տեղի ունենան թե աշխարհաքաղաքական պրոցեսների, թե ներքաղաքական։ Հիմա նայեք, Գյումրիում քաղաքապետի ընտրությունների փուլ է սկսվում եւ իրենք ամեն ինչ անում են, որպեսզի կարողանան Հայաստանի երկրորդ քաղաքը իրենց ձեռքում պահեն, բայց իմ ունեցած տեղեկություններով Գյումրիում շատ լուրջ հակադրություն կա եւ անգամ Նիկոլ Փաշինյանը իր, այսպես ասած, հեղինակությունն է փորձում դնել հարվածի տակ, որպեսզի կարողանա Գյումրին փրկել։ Ես կոճք անեմ գյումրեցիներին, մեր երկրի քաղաքացիներին նույնպես, ամեն ինչ անել, որպեսզի այդ իրենց սցենարը իրականություն չդառնա։ Իհարկե սրանց հետ որևէ ընտրություն, ես համարում եմ, անիմաստ է, որովհետև սրանց հետ միայն ուժի լեզվով պետք է խոսես, ինչպես թուրքերը, այնպես էլ սրանք միայն ուժի լեզուն են հասկանում։ Եթե իրենց հետ սկսեցիր ինտրիգների մեջ մտնել, այսպես կոչված ընտրությունների գնալ, իրենց խաղի կանոններով փորձել ինչ-որ հաջողություն գրանցել, անհնար է, որովհետև իրենք ի սկզբանե իրականացնում են սատանայական ծրագիր, իրենց վերջնարդյունքը իրենք գիտեն ինչ պետք է անեն։ Եվ այս իրավիճակում ուղղակի ես կոչ կանեի ամեն ինչ դնել մի կողմ եւ համախմբվել ներքին դաշտը ամբողջությամբ, համախմբել մեկ հարցի շուրջ, օր առաջ հեռացնել այս չարիքին, որից հետո նոր արդեն ընտրություններ կլինի տեղական, համապետական եւ այլն, դրանք արդեն հետագայի հարցեր են։ Այ դուք, ես որքան արդեն հետևեցի, դուք նույնպես ակտիվ գործողություն եք սկսել Երևանում տրանսպորտի թանկացման դեմ այդ ակցիային, ես նույնպես իմ կոչով միացել եմ եւ համոզված եմ, մեր քաղաքացիները, եթե իրենց ուրեմն առօրյա կենցաղային այդ հոգսերից կտրվեն եւ մի պահ ամուր կանգնեն ու ձեր շուրջը այդ համախմբումը տեղի ունենա, համոզված եմ, որոշակի հաջողություն կլինի, բայց դա վերջնական հաջողություն չեմ կարող համարել, որովհետև, ինչպես ասում են, ձուկը գլխից է հոտում։ Մենք վերևից պետք է սկսենք այդ փոփոխությունները, որովհետև այդ ամբողջ աղբը, այդ կեղտը, մեր կյանք, մեր քաղաքական դաշտ մտնում է մեկ ընտանիքի կողմից, մեկ տեղից, դրանց վերացնելուց, ասպարեզից հեռացնելուց հետո նոր հնարավոր է որոշակի ուրեմն հաջողություններ գրանցել։ Վերացնել, ասենք, որ քաղաքական իմաստով եք ասում, նոր քրեական դեպատի ունեմ, ասպարեզից հեռացնել, այսինքն իրեն քաղաքականության վրա ազդելու որևէ լծակ չունենան։ Իհարկե համաձայն եմ ձեզ հետ, որ սոցիալական խնդիրները, ընդհանրապես Հայաստանի բոլոր խնդիրները գալիս է քաղաքացական պայմանագրից եւ գլխավորապես Նիկոլ Փաշինյանից ու իր մտերմագուի շրջապատից, եւ այո, ես համաձայն եմ, որ այս Երևանում տրանսպորտի թանկացման խնդիրը, խնդրի պատասխան գլխավոր պատասխանատու եւս Նիկոլ Փաշինյանն է, եւ այս պրոցեսի
վերջնակետը պետք է լինի process-ի ուղումը Նիկոլ Փահանային դժգոհության ուղումը Նիկոլ Փաշինյանի դեմ, որտեվ առանց իրեն այս ամեն ինչը տեղի չեր ունենա։ Շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ, պարոն Զաքարյան։ Ուղարկի փոքր ավելացնեմ, Բորիս ջան։ Երբևէ այս 33 տարիների ընթացքում, 34 արդեն, ինչ Հայաստանը անկախ պետություն է դարձել, երբևէ այսպիսի ահավոր թալան եւ անօրինականություններ ու անարխիա չի եղել։ Նախորդ բոլոր իշխանություններին քննադատել եմ, նախորդ բոլոր իշխանությունների խիստ անդիմադիր եմ եղել, բայց սրանց եւ նրանց համեմատելը ուղղակի անհնար է։ Սրանք բոլոր չափու սահմանները անցել են։ Տեսեք, 30 տարվա ընթացքում մենք ունեցել ենք պետական պարտք արտաքին 6 միլիարդ, այսօր սրանց 6 տարվա գոյության ընթացքում մեր արտաքին պարտքը համարյա 13 միլիարդ է դարձել։ Որևէ տնտեսություն չի զարգացել, որևէ նոր աշխատատեղեր չեն առաջ չեն ստեղծվել, մարդկանց աշխատավարձներն ու կենցաղը, աշխատավարձը չի բարձրացել, կենցաղը չի լավացել, ընդհանրապես կոմունիկացիոն որևէ լուրջ ծրագրեր չի կատարվել, այս բոլորը թալան է եղել, թալանել են։ Եվ իրենց թալանի մեծ մասը, Բորիս ջան, թող մեր հայրենակիցները նույնպես իմանան, դուրս է բերվել երկրից, արդ երկրներում են, տարբեր տեղեր, երեք դրանք հեռուստացույցը, փոշեկուլը, չգիտեմ, ինչ-որ տան կահույքը վերցնում էին ապառիկով, բանկերից գումարներ էին վերցնում, որ կարողանան իրենց նման հարցերը լուծեն, այսօր դրանք միլիոնավոր դոլարների հասնող հենց Հայաստանում առանձնատներ ունեն, էլ չեմ ասում դրսերում, արտերկրներում ինչպիսի ուրեմն անշարժ բույքերի տեր են դարձել։ Այնպես որ, սիրելի ժողովուրդ, հասկացեք, 18 թվականին ձեզ ասում էին Մերժիր Սերժին, որպեսզի Սերժի եղբայրը այդ 50-50-ը չունենա։ Այսինքն նրանք թալանում էին եւ ձեզ ոդքի էին հանում, որպեսզի այդ թալանից դուք ազատ։ Դեռ չէ 50% են վերցնում։ Հիմա իրենք 100% են վերցնում, բացի դրանից, սիրելի հայրենակիցներ, ձեզ ուղղակի հարց եմ տալի բոլորիդ, ովքեր որ մասնակցել են։ Դուք դուրս եք եկել փողոց, որպեսզի Սերժին փոխեք Նիկոլով եւ Սաշիկին էլ փոխեք Աննայով, ավելի կատաղած, ավելի լկտի, ավելի հղփացած։ Սրա համար էիք դուրս եկել, ձեզ հաշիվ տվել։ Սրանք արդեն մեր երկիրն են կործանում, երկիրն են արդեն քարտեզի վրայի ջնջում։ Ինքը հայտարարություններ է անում, որի տակ լուրջ մեսիջներ կան, հասկացեք։ Միայն հենց նա բավարար է, որ ասեց, օրերից մի օր մեկը կգա եւ մեզ կասի դուք կադաստրի թուղթ չունեք այստեղ եւ այստեղից թողեք գնացեք։ Սրանք պատահական ասված մտքեր չեն, Բորիս ջան, դուք շատ լավ եք հասկանում։ Ուղղակի մենք պետք է կարողանանք նաև մեր հայրենակիցներին հասցնել, որպեսզի իրենց անտարբերությունը չդառնա բոլորիս համար կործանարար ինչ-որ մի առհավիր։ Շնորհակալ եմ, պարոն Զաքարյան։ Շնորհակալ եմ ուղղությունների համար, ես ճշտում զրուցում եմ Արամազ Զաքարյանի հետ, չմոռանաք բաժանորդագրվել մեր ալիքին, ստեղծություն կանալ։ We'll be right back.